Իրադարձային օրը մարզում ամփոփել է մոլորակ լրատվականը, ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ 88-ի աղետից 29 տարի անց Լոռու մարզում դարկան տնակային ավաններում բնակվողներ, ովքեր տունը կորցրել են երկրաշարժի հետևանքով։ Պետական քաղաքականությունն ինչպես է լուծել այս խնդիրը եւ որտեղ կան բացեր, ներկայացված է տեսանյութում։ Կառավարությունն ընդունել է Լոռու մարզպետարանին գույք ամրացնելու, Գյումրու եւ Սպիտակի համայնքներին գույք հանձնելու մասին որոշում։ Աղետի գոտու բնակավայրերում երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային խնդիրների լուծման նպատակով պետական աջակցությամբ իրականացվող բնակապահովման ծրագրի շրջանակներում կառուցված գույքը դրա հասցեատերերին, այսինքն ծրագրի շահառուներին եւ համայնքին հանձնելու անհրաժեշտության պայմանավորված։ Ըստ հիմնավորման կառուցապատումն իրականացնող Glendale Hills ընկերության պետության եւ ծրագրի շահառուների հետ կնքված երակողմ մանագրերի հիման վրա ծրագրի շահառուներից ձեռք է բերել տնամերձ հողամասեր։ Այդ հողամասերում ընտանիքներին հասանելիք չափով սենյակների թվով բնակելի տների կառուցման նպատակով։ Խնդիրը վերաբերում է թվով 258 բնակելի տներին Լոռու մարզի 14 համայնքներում իրականացված, կառուցված եւ ավարտված։ Պարզապես հնարավոր չի եղել հանձնել շահառուներին, քանի որ ընկերությունը սնանկացել է եւ դատական պրոցեսներ են հետեւել եղել։ Հիմա բոլոր որոշումները կան, մենք այս որոշումով հանձնում ենք այդ բնակելի տները մարզպետարանի հաշվեկշիռ, որը իր հերթին նվիրատվության պայմանագրով կհանձնի բոլոր այս շահառուներին։ Միևնույն ժամանակ այս որոշումը նաև վերաբերում է Գյումրի և Սպիտակ քաղաքներում աղետի գոտու շինարարության շրջանակներում իրականացված կոմունիկացիոն համակարգերին, որը ևս ավարտված է եւ հանձնում ենք համապատասխան համայնքներին, խնդրում եմ հաստատ։ Շատ լավ։ Պարոն Լոկյան, այսին հարցնա, որ Լոռու մարզպետարանի խորհրդակցության ժամանակ բարձրացեցին։ Ես նկատի ունեմ հարցերից մեկն է երկրաշարժի հետ կապված։ Այո։ Վարչապետը բարձրացրած հարցի մասին լավ էր հիշում, կառավարությունը որոշումը հաստատեց, իսկ մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը լավ է հիշում մարզի ամեն հատվածում գտնվող կիսակառույցների քարերի թիվն անգամ։ Ասլանյանն անգիր գիտի, թե գյուղական որ բնակավայրում քանի անօթևանի խնդիր է լուծվել ու քանիսն է սպասում լուծման։ Տարբեր գյուղական բնակավայրերում այն նման անավարտ շինություններ, որի վերաբերյալ մենք կատարում ենք ուսումնասիրություններ։ 2017 թվականին այդ եղանակով լուծվել է 3 ընտանիքների խնդիր։ Հիմա կառավարությունը նոյեմբերի 23-ին ընդունեց որոշում ևս 4 մեքսենյակի հավակնող ընտանիքների ուղղակի ֆինանսական աջակցության տրամադրմանը, որոշումը ուժի մեջ մտնելու պահից տրամադրվի նաև կառավարության որոշմամբ տրամադրվել է 12 միլիոն դրամ։ Եվս 196 ընտանիքի հետ Glendale Hills-ը ուներ կնքած պայմանագրեր, նրանցից 145 անավարտ շինարարություն ունեցող և 51-ի դեպքում որևէ շինություն այդ տնամերձի վրա չկա։ Քաղաքաշինության պետական կոմիտեի շատ օպերատիվ աշխատանքի շնորհիվ նորից դատարանի 3-4 օրվա հարց է, կա թույլտվություն նույնպես դրանք օտարել Glendale Hills-ի սնանկության կառավարչի հաշվեկշռից եւ անցկացնել նույն գործընթացը, ինչ որ արվել էր 258-ի հետ։ Խնդիրների լուծման նպատակով քաղաքացիները վերականգնել են դատական կարգով իրենց իրավունքները։ Մի դեպքում դա եղել է գյուղական բնակավայրում մեկ սենյակի հավակնող եւ ուղակի ֆինանսական աջակցություն ստացող ընտանիքներին։ Մեկ ընտանիք Սպիտակ քաղաքից դատական կարգով իրականացված վճռի շնորհիվ վերականգնեց իր իրավունքը, նշում է Ասլանյանը։ 7.5 միլիոն տրամադրվեց կառավարության որոշմամբ, բնակարանի գնման վկայականով Անիչկա Դարչինյան, եթե հիշողությունս չի դավաճանում, այդ ընտանիքը Սպիտակ քաղաքից գնել են բնակելի տուն։ Լևոն Ասլանյանը նշում է նաև, որ Սպիտակի մեկ սենյակի հավակնորդ 50 ընտանիքի համար կառավարության կողմից 225 միլիոն դրամ ֆինանսական աջակցություն է ցուցաբերվել, յուրաքանչյուր ընտանիքին 4.5 միլիոն դրամի չափով։ Չնայածարվող որոշակի քայլերի խնդիրը դեռևս բաց կետեր ունի, իսկ թե գալիք տարում բնակարանների բարելավման ուղղությամբ որքան գումար կտրամադրվի մարզին, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն հաստատելուց հետո միայն պարզ կլինի։ Անահիտ Կարապետյան, Համբետ Պապանյան, Մոլորակ։
Վանաձորի Ռուստավի փողոցի բնակիչները մի շարք դժգոհություններ ունեն։ Գլխավորը ճանապարհի անբարեկարգ վիճակն է։ Մինչև անգա բնակիչներից մեկը սայթաքել ու կոտրվածք է ստացել։ Բոլոր դժգոհությունները լսել է Վաչե Մատինյանը։ Մարզկենտրոնի բազում թաղամասում առկա են բազում խնդիրներ, Ռուստավի փողոցում թերևս ամենաառաջնայինը աղբահանությունն է, որին չի զիջում նաև ճանապարհների անբարեկարգ վիճակը։ Բնակիչներից ոմանք անգամ վնասվածքներ են ստացել, իսկ մեքենայով անցնելը անհնար է։ Վայ, վերը մնգի ոտս կոտրը 200,000 փող եմ մուծը, 4 հետ օպերացիան արել, կոճս լրիվ սուր էր եղել։ Այնտեղ մի քիչ հող են լցրել, մի քիչ դզել են, խնդիր, այնա տեղովը խնդիր էր։ Ամիսներ առաջ իրականացված ասֆալտապատման աշխատանքներում թաղամասի ճանապարհները ներգրաված չեն եղել, այս թաղամասով է անցնում գերեզմանատուն տանող ճանապարհը։ Ասֆալտը սաղ քանդված, մաշինեկը գնում գալիս է, ոնց փախցնեն, մի երեխա կարող է զուզգա տակն ընկնի։ Քանդված սաղ, քանդված վիճակը, միրիգունները մարդիկ գնում են գալի, փոսերա վեր են ընկնում, մեծ մարդիկ են։ Բազում համատիրության կառավարչի խոսքով թաղամասում աղբանություն իրականացվում է, սակայն ընդհատումներով։ Բնակիչներն էլ վստահեցնում են, որ ամռան ընթացքում աղբատար մեքենան մի քանի անգամ է եկել, այն էլ իրենց և համատիրության բողոքներից հետո։ Թաղամասի հիմնախնդիրներից մեկը այսօրվա դրությամբ առաջնահերթ աղբահանման խնդիրն է, բայց հիմնականում, որ աղբահանումը ժամանակին կատարվում է, թաղամասը մաքուրամն է։ Թաղամարը մինչև չէր հասնում ստեղ, տանել չկար, բնակ բաժինը 500 հետ կանչում էր, նոր գալիս էին։ Թաղամասում առկա խնդիրներից է խաղահրապարակի բացակայությունը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Վետերանների միություն, պատերազմի մասնակիցներն այսօր նշելու առիթ ունեն։ Օրը լավ առիթ էր հատկապես հանդիպելու ընկերներին, առողջությամբ և կեցությամբ հետաքրքրվելու։ Վանաձորի Վետերանների միությունում հավաքված վետերանները քննարկում իրականացրեցին դեռ հայրենական մեծ պատերազմի տարիներին տեղի ունեցած դեպքերի վերաբերյալ։ Դեկտեմբերի 5-ը նշվում է որպես 1941 թվականին Մոսկվայի մերձակայքում սովետական և ֆաշիստական զորքերի միջև կռվի օր, ինչպես վետերաններն են ասում, կռիվ հանուն Մոսկվայի։ Այսօր Մոսկվայի տակ ֆաշիստական Գերմանիայի բանակի ոչնչացման հաղթանակի սկիզբն է դրվել, որից հետո շարունակվել են նրա պարտությունը լրիվ։ Այդ կռվից հետո սկսվեց սովետական բանակի հաղթական ուղին, մեկը մյուսի ետևից հանձնվեցին ֆաշիստական Գերմանիայի զորքերը և վերջապես սովետական միությունը 1945 թվականին հաղթանակ տարավ ֆաշիստական Գերմանիայի դեմ։ Հավաքը, որը կազմակերպվել է մեր խորհրդի կողմից, որին մասնակցել են հայրենական պատերազմի ժամանակ իրենց ցեղագործություններով հայտնի մեր հետաշարունակող ապրող վետերանների։ Միջոցառմանը մասնակցեցին նաև հանրակրթական դպրոցի աշակերտները, ովքեր մշակութային կատարումներով ոգևորեցին ներկաներին, վետերաններին նաև հայ-գերմանական բարեկամության ընկերության կողմից նվերներ հանձնեցին։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Լոռու մարզի Վանաձոր քաղաքն ու 13 գյուղական համայնքներ 2 օր ջուր չեն ունենայեն 6 միջպետական ճանապարհով անցնող մայր ջրատարում փոփոխություններ է իրականացվում։ Աշխատանքների պատասխանատուները խոստացել են ավարտել հնարավորինս շուտ։ Մանրամասները տեսանյութում։ 2016-ի սեպտեմբերից մեկնարկեց M6 միջպետական նշանակության ավտոճանապարհի Վանաձոր-Թումանյան հատվածի հիմնանորոգման աշխատանքները։ Ճանապարհը լայնացվեց, վերակառուցվեցին կամուրջները, հատվեցին թեքությունները։ Իրականացվող աշխատանքների արդյունքում Վանաձորը և հարակից 13 գյուղական համայնքները սնուցող Նովոսելցովո Վանաձոր ջրատարը հայտնվեց ճանապարհի մակերեսին։ Ուստի անհրաժեշտություն կար այն նոր խողովակաշարով փոխելու, որպեսզի խուսափեն վթարներից, իսկ ձմռանը ծառչելուց։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության կողմից իրականացվեց տենդերի արդյունքում հաղթող ճանաչված կապալառու ընկերությանը հանձնարարվեց ջրատարի 7 տեղամասում իրականացնել խողովակաշարերի մոնտաժման և տեղափոխման աշխատանքներ։ Այդ հարցում կապալառու ընկերությանն իր օժանդակությունը ցուցաբերեց Վիոլաջուր ընկերությունը։ Կառուցվել է համապատասխան կապալառու ընկերության կողմից նոր խողովակաշար, ավելի խորությունով, ավելի խորը, և այս պահին կատարվում է միացման աշխատանքները։ 7 տեղամասից 2-ում աշխատանքներն արդեն ավարտվել են, ներկայումս էլ աշխատանքներն իրականացվում եւս 2 տեղամասում։ 1000 մմ տրամագծով խողովակաշարը ապամոնտաժվել եւ 1532 մետր փոխարինվելու է նորով։ Նշված աշխատանքներով պայմանավորված Վիոլաջուրը արդեն երկրորդ անգամ դադարեցրել է բաժանորդների ջրամատակարարումը։ Միջպետական ճանապարհի այս կառուցման նպատակով Նովոսելցովո ջրատարի կանգառները պայմանավորված արդեն երկրորդ
դրատարի կանգառում իրականացնում։ Վեոլյա ջուրը հաշվի առնելով, որ խոսքը հազարավոր բաժանորդների ջրազերկման մասին է, կանի հնարավոր ամեն բան ժամկետից շուտ աշխատանքներն ավարտելու համար։ Մաչամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Փամբակ։ Լրացավ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի քահանայական ձեռնադրության 30 և եպիսկոպոսական ձեռնադրման 20 և առաջնորդության 21-ամյակը։ Մեր հաջորդ տեսանյութը նվիրված է Գուգարաց թեմի առաջնորդին։ Սրբազանի դերը Գուգարաց թեմի համար բավականին կարևոր է եւ մեծ է, եւ այսօր մենք չենք պատկերացնում Գուգարաց թեմը առանց Սրբազանի։ Սրբազանի նշանակումից հետո որոշ ձևավորվել է թեմը, որովայնց որ ձևավորվել է թեմը, շատ բուրուն զարգացում է ապրել եւ տարբեր են եղել ուղակները, հա, ոլորտները, որով որ աշխատանք իրականացվել է, թե սոցիալական, թե հոգեվոր, քարոշչական, թե երիտասարդական, մշակութային, եկեղեցաշինական, անշուշտ, եւ տարբեր ոլորտներում։ Մենք ԻՑՆ յուրաքանչյուրս ստեղծվել ենք բարի գործ անելու համար։ Չէ՞ որ մենք կրում ենք Աստծո պատկերը, Աստված բարի է, Աստված սեր է, ասում ենք, եւ դա այդպես էլ կա։ Եվ հետեւաբար մենք իբրև շնորհներով ծնված էակներ կրում ենք Աստծո պատկերը մեր մեջ։ Եվ եթե դա այդպես է, ուրեմն մենք յուրաքանչյուրս բարի գործ ենք։ Սրբազանը այն անձն է, այն քչերից է, որի խոսքը եւ քարոզը վաղուց արդեն գործի են վերածվել։ Կային պատմական արժեք ներկայացնող բազմաթիվ վանքեր եկեղեցիներ, կիսախոնարված կամ ամբողջությամբ խոնարված կամ հոգևոր սպասավորներ չունեին, եւ սակայն նրանք չէին դատարում սրբավայր լինելուց։ Կարիքը կար սրբավայրը հարստացնել հավատացյալներով։ Մենք անընդհատ տեսնում ենք, որ խոնարված եկեղեցիները նորից գործում եւ սրբազանը վերանորոգում են տարբեր համայնքներում եկեղեցիներ, եւ ամեն համայնքի համար գոնե մի եկեղեցի սկսում է գործել։ 3-ից հասցրեցինք մինչև 40 եկեղեցի այսօր վերանորոգված, վերականգնված եւ կամ նորովի կառուցված։ Եթե սկզբում, ասենք, մենք փորձում էինք Բանաձորում 10-15 ընտանիքի որևէ տեսակի ձմեռային, ասենք, հագուստով, սնունդով օգնության հասնել, այսօր թիվը գերազանցում է 350-ը։ Յուրաքանչյուր տարի թե զատգական տոների կապակցությամբ, եւ թե նոր տարվա եւ սուրբ ծննդյան տոների կապակցությամբ որոշակի ընտանիքների, որ կարող է հասնել այդ ընտանիքների թվականակը 60-ից մինչև 160, 200, 260-ի։ Եվ այդ կերպ նաև փորձում ենք օգնել այն ընտանիքներին, ովքեր ուզում են անցկացնել նոր տարին եւ սուրբ զադիգը ավելի ուրախ, ավելի բարեկեցի։ Սրբազանին շատ-շատ էին դիմում եւ շատ կային կարիքավոր ընտանիքներ, որոնք տուն չունեին։ Ձերք մեկնիր եղբորդ։ Այս ծրագիրը կարծում եմ, որ ամենահաջողված ծրագրերից մեկն է մեր թեմում։ Դոմիգային ավաններ գոյություն ունեն, թիթեղաշեն տնակների մեջ ապրող ազգաբնակություն ունեն։ Մենք այս ընտանիքների նկատմամբ պարտավոր ենք վերաբերմունք ցուցաբերել։ Եվ վերաբերմունքը միմիայն նրանց սոցիալական խնդիրները լուծելով չէ, այլ այդ թիթեղաշեն տներում ծնվող եւ մեծացող երեխաների մեջ տեսնել վաղվա հային, վաղվա մեր քաղաքացուն, վաղվա մեր զինվորին, մտավորականին, մշակույթի գործչին տեսնելու խնդիր ունենք մենք։ Եվ նրանց ձեռք մեկնելու մենք կարողացանք ձեռքի տված ապահովել մինչև այս պահը 17 ընտանիքի, 18-րդը արդեն տվել ենք, տնօրինակը մոտ ապագայում պետք է կատարենք։
Սեր երազան կատարում են։ Ինչ լավի, որ երազը մեկը տեսնում է, մյուսը կատարում է։ Ես էլ եմ այսպես շատ երազներ ունեցել, Աստված իմ երազներն էլ տեսել է, լսել է եւ ընդառաջել եւ իրականացրել։ Օրինակ իմ ամենամեծ երազն է ունենալ ճամբար։ Սրբազանը նաև ամռանը կազմակերպում է ճամբարներ, ամառային ճամբարներ, որտեղ անվճար հանգստանում են կարիքավոր ընտանիքի երեխաներ։ Այսօր ունենք երկու ճամբար, մեկը ծիծեռնակ ճամբարն է, մյուսը հրանտինքի անվան կրունկ ճամբարն է։ Եվ որ յուրաքանչյուր տարի մոտ 1200-ից 1500 երեխա անհադույց գալիս են, կրթվում, դաստիարակվում, սնվում եւ իրենց հանգիստ են անցկացնում։ Տարբեր տեղերից եկած երեխաներ, բոլորը հիմնականում կարիքի մեջ գտնվող ընտանիքներ են եւ կարոտ են։ Փոխհատարությունը, որ այնտեղ տրվում է, նաեւ Սրբազանի ջերմությանը ու այդպես հայրական մոտեցմանը, որ այդ երեխաների հետ շփման ժամանակ շատ զգացվում է։ Շատերն են ասում, ավետարանն ասում, ավելի լավ է տալը, քան առնելը։ Այդ տալ հասկացողությունը իրապես որ մի հոգեվիճակ է ստեղծում, որ եւ տվողը եւ առնողը հուզվում են։ Ինձանից մի մեծ ուժ է գնում դեպի դիմացինը եւ նրանից էլ ստանում են փոխադարձ։ Մեր նշանաբանն է ապրեցնենք հային, որ ապրի Հայաստանը։ Կարծում եմ, որ այս մեկ նախադասության մեջ մեր հետագա ծրագրերը լուսաբանվում են կամ բացադրվում են։ Իրապես որ ուզում եմ Հայաստանը զորանա։ Հիմա տեղափոխվենք երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոն, այստեղ այս օրերին լայնածավալ աշխատանքներ են իրականացվում։ Ավելի քան 1500 երիտասարդ պարզում է արդյոք միավ ձիահի վարակագիրը, թե ոչ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը ՄԱԿ-ի միավ ձիահի միացյալ ծրագրի տեխնիկական աջակցությամբ իրականացնում է Հայաստանում միավի վերաբերյալ թեստավորման մրցելության ապահովում ՄԱԿ-ի միավ ձիահ միացյալ ծրագրի նպատակներին հասնելու ճանապարհին ծրագիրը։ Վերջին շրջանակներում Հայաստանի բոլոր մարզերի եւ Երևանի ավելի քան 30,000 երիտասարդ իրազեկվում է միավի վերջինիս կանխարգելման վերաբերյալ։ Կարևորում միավի վերաբերյալ հետազոտությունը տեղեկանում ինքնաթեստավորման հնարավորության մասին։ Ակնկալվում է, որ ծրագրի արդյունքում 15,000 երիտասարդ միգրանտ ինքնաթեստավորվի միավի վերաբերյալ եւ կիմանա իր միավ կարգավիճակը։ 1500 հոգին լինելու են Լոռու մարզի երիտասարդ միգրանտի զուգընկերներ եւ ծրագիրը կտեվա մինչեւ փետրվարի սկիզբ։ Այս պահի դրությամբ արդեն ունենք 30 հոգի ինքնաթեստավորվող երիտասարդներ եւ տեսնում եք հոսքը արդեն գալիս են ու կշարունակվին։ Ինքնաթեստավորումը մեթոդ է, որը հնարավորություն է տալիս մարդուն հաշված րոպեների ընթացքում ինքնուրույն հետազոտվել իր համար ավելի ցանկալի ու հարմար վայրում, օրինակ տնային պայմաններում։ Օրվա ցանկացած պահին միայնակ կամ մեկ այլ անձի օգնությամբ ինքնաթեստավորվող անձին տրամադրվում են համապատասխան միջոցներ եւ խորհրդատվություն։ Բացի այդ, կա հայերեն ցուցիչ տեղեկատվական գրքույկ։ Ծրագիրը մեկնարկել է 2017 թվականի նոյեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունում։ Եվ շեշտեմ, որ առողջապահության նախարարը ինքն է առաջինը ինքնաթեստավորվել։ Դա ինձ թվում է խրախուսի նաև կողոքեվորի երիտասարդներին եւ միգրանտի զուգընկերներին մեր հայությանը։ Եվս մեկ կարևոր տեղեկատվություն՝ պահպանվում է ինքնաթեստավորման արդյունքների գաղտնիությունը։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Blitz News մոլորակի լրագրողական թիմից, որից հետո կարող եք ցանոթանալ սպասվող եղանակի կանխատեսումներին Անի Անդրասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաջողություն։ Վրաստանի նախկին նախագահ, Ուկրաինայի Օդեսա շրջանի նախկին նահանգապետ Միխայել Սահակաշվիլին, որը ներկայում գլխավորում է Նորուժերի շարժում կուսակցությունը, բարձրացել է 8 հարկանի բնակելի շենքի կտուր եւ սպառնում է այնտեղից ցած նետվել։ Քաղաքական գործիչը նման քայլի է դիմել, երբ ուժայինները եկել են նրա բնակարան ու խուզարկություն սկսել։
Աշխարհի ամենախոշոր անմշակ ադամաններից մեկը 709 կարատանոց նմուշը, որը հայտնաբերվել էր ընթացիկ տարվա մարտին Սիերա Լեոնի հանքավայրերից մեկում, աճուրդում վաճառվել է 6.5 միլիոն դոլարով։ Նյու Յորքում վաճառված քարն աշխարհում երբևէ հայտնաբերված ալմասների շարքում իր մեծությամբ 14-րդն է։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինին գտնում է, որ Արևմտյան Բալկանների 6 երկրներ կարող են Եվրամիության մաս դառնալ մինչև 2019 թվականը։ Եվրամիությունը շահագրգռված է, որ Արևմտյան Բալկանները եվրոպական ընտանիքի մաս կազմեն անվտանգության և տնտեսության նկատառումներով։ Ամերիկյան էկոլոգիական կազմակերպությունը դեկտեմբերի 4-ին դիմել է դատարան, ինչը պայմանավորված է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի երկու խոշոր արգելոցի տարածքները զգալի կրճատելու որոշմամբ։ Թրամփը խախտում է օրենքն ու ազգային հուշարձանների գիտական, պատմական ու բնական ժառանգությունը պահպանելու փոխարեն դրանք բացում ածխի արթնահանման նպատակով։ Պորտուգալական Պորտուի դարպասապա Իկեր Կասիլյասը որոշում է կայացրել փոխել ակումբային գրանցումը ձմեռային տրանսֆերային պատուհանի ընթացքում։ Իսպանացի դարպասապահը կարող է կարիերան շարունակել անգլիական Նյուքասլում։ Հաղորդվում է, որ Կասիլյասի ծառայություններով անձամբ հետաքրքրված է կաչաղակների գլխավոր մարզիչ Ռաֆայել Բենիտեսը։ Ուրինի Յուվենտուսի միանգամից երկու ֆուտբոլիստների մասնակցությունը Չեմպիոնների լիգայի ընթացիկ խաղարկության խմբային վերջին տուրի հունական Օլիմպիակոսի հետ խաղում հարցականի տակ է։ Խոսքը դարպասապահ Ջան Լուիջի Բուֆոնի և կիսապաշտպան Միրալեմ Պյանիչի մասին է։ Չնայած որ երկուսն էլ ընդգրկված են թիմի հայտարարությամբ, դեռ պարզ չէ նրանց մասնակցությունն այդ խաղում։ Այդ մասին պատմել է ծեր սինյորայի գլխավոր մարզիչ Մասիմիլիանո Ալեգրին։ Լոնդոնի Չելսիի կիսապաշտպան Էդեն Ազարը դադարեցրել է բանակցություններն ակումբի հետ։ Ազնվականները պատրաստ են 26-ամյա բելգիացուն դարձնել ակումբի պատմության ամենաբարձր վարձատրվող ֆուտբոլիստը, առաջարկելով նրան շաբաթական 300 000 ֆունտ ստերլինգ։ Ազարը ժամանակավորապես դադարեցրել է բանակցությունները Չելսիի հետ և սպասում է Մադրիդի Ռեալի առաջարկին։ Մադրիդի Ռեալի նախագահ Ֆլորենտինո Պերեսը հանդիպել է գլխավոր մարզիչ Զինեդին Զիդանի հետ և քննարկել թիմի ելույթներին առնչվող հարցերը։ Արքայական ակումբը մտադիր է ուժեղացնել կազմը մրցաշրջանի ավարտից հետո, սակայն նորեկներ կարող են հայտնվել արդեն ձմռանը։ Խոսքը մասնավորապես Միլանի Ինտերի, արգենտինացի հարձակվող Մաուրո Իկարդիի և Լայպցիգի առաջատար Տիմո Վերների մասին է։ Սկզբից նախապատվությունը տրվում էր Արգենտինայի հավաքականի ֆուտբոլիստին, սակայն վերջինս հայտարարել է, որ երջանիկ է իտալական ակումբում։ Մյունխենի Բավարիայի և Գերմանիայի հավաքականի նախկին դարպասապահ Օլիվեր Կանին կողոպտել են։ Հանցագործները նրա տնից դուրս են հանել սեյֆը, այդ պահին տանը ոչ ոք չի եղել։ Վնասը գնահատվում է մի քանի 100 000 եվրո։ Կարիերայի ընթացքում Կանը մասնակցել է 864 հանդիպման։ Եմենում ապստամները գրավել են հեռուստակենտրոնն ու պատանդվացել 41 լրագրողի։ Եմենի նախկին նախագահ Ալի Աբդալա Սալեն զոհվել էր Սանայի մոտակայքում գտնվող բնակավայրում գլխին կրակոց ստանալուց հետո։ Իսրայելի բանակահայտնել է, որ Եգիպտոսի սահմանակից շրջաններից երկրի հարավի ուղությամբ երկու հրթիռ է արձակվել։ Սինայի թերակղզուց մեկ հրթիռ է արձակվել, ապա դրան հետևել է երկրորդը։ Բանակի տեղեկություններով երկու հրթիռները հարված են հասցրել անապատային շրջանին։ Արևմտյան Ավստրալիայի բնակիչներից մեկը տեսախցիկով նկարահանել է բնության ամենահասունալից պահերից մեկը՝ ուժեղ ամպրոպով ու կայծակով ուղեկցվող փոթորիկը։ Քամին մեծ արագությամբ տեղաշարժում է ամպերը, մինչ դրանց միջով անցնում են էլեկտրական լիցքերն ու դիտարժան լուսավորում տալիս երկնքին։ Ամերիկացի զինվորականները 100 միլիոն դոլար են ներդրել գենետիկական տեխնոլոգիայի բնագավառում, որը թույլ կտա ոչնչացնել մալարիա տարածող մոծակներին։ ՄԱԿ-ի փորձագետները զգուշացնում են, որ այս տեխնոլոգիան որպես զենք է կիրառվելու։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Դեկտեմբերի 6-ից 3-ը և 7-ին Հայաստանում կգտնվի միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում։ Դեկտեմբերի 6-ին 3-ը հանրապետության տարածքում կսկսվեն տեղումներ, տեղումները Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Բայոց ձորի լեռնային գոտիներում կլինեն ձյան, իսկ մյուս շրջաններում թաց, ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Դեկտեմբերի 6-ին երեկոյան ժամերին հյուսիս-արևմուտքից արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված արդեն Հայաստանի տարածքում կտեղա ձյուն։ Դեկտեմբերի 7-ից 3-ը կեսօրից հետո ցիկլոնը կկորցնի իր ուժը, տեղումներն աշտանաբար կդադարեն, դրանք կպահպանվեն միայն Վայոց ձորում, Սյունիքում և Արցախում։ Դեկտեմբերի 8-ին Սև ծովի շրջաններից Հայաստան կներթափանցի մեկ այլ ցիկլոնային դաշտ, որի արդյունքում կրկին շրջանների զգալի մասում կտեղա թույլ ձյուն։
6-ից 7 նարանջին շրջաններում սպասվում է քամուր գնացում 20-ից մինչև 25 մետր վայրկյան արագությամբ, լեռնային գոտիներում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Իսկ օդի ջերմաստիճանը տեղումների հետ մեկտեղ 6-ից 3-ը, ինչպես նաև 7-ից 10 աստիճանաբար կնվազի 8-ից 10 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 5 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում սպասվում են տեղումներ ձյանտեսքով։ Ալավերդիում կգրանցվի 1-ից մինչև 5 աստիճան տաքություն։ Առավոտյան կդիտվի միայն մռայլ ամպամածություն, իսկ կեսօրին կսկսվեն տեղումներ, սկզբում ձնախառն անձրևի, այնուհետև ձյանտեսքով։ Սպիտակում կգրանցվի 2 աստիճան ցրտից մինչև 4 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կդիտվեն ձնախառն անձրևի տեսքով տեղումներ, իսկ երեկոյան ձյանտեսքով։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն։ Տեղումները կսկսեն ուշ առավոտյան և կշարունակվեն ամբողջ օրվա ընթացքում, նաև հաջորդող գիշերը։ Մարզկենտրոնում դեկտեմբերի 6-ին կգրանցվի 1-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Վանաձորում տեղումները կսկսվեն առավոտյան և կշարունակվեն ողջ օրվա ընթացքում։ Երևանում սպասվում է 3-ից մինչև 6 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում ամբողջ օրվա ընթացքում կդիտվի մռայլ ամպամած եղանակ, օրվա երկրորդ կեսից սպասվում են տեղումներ ձնախառն անձրևի տեսքով, իսկ հաջորդ գիշերը ձյան տեսքով։ Վնության բացառիկ երևույթներից մեկը, որն ունի գալո անվանումը, դիտվել է Շվեդիայում։ Գալոյի դեպքում արևի կամ լուսնի շուրջ առաջանում է օղակաձև պսակ, սակայն դեկտեմբերի 1-ին այն դիտվել է բացառիկ դրսևորումներով, որը եվրոպացի մի շարք գիտնականներ համարել են բացառիկ երևույթ։ Ինչպես տեսնում ենք, քիչ առաջ առաջիկա օրերին ամբողջությամբ անցնում ենք ձմեռային ռեժիմի։ Համբերություն և ջերմություն բոլորիս։ Ցտեսություն։